Վրանի համար, ավ, եթե վրանի համար ասում եմ, դե գելի մամի գոնի գորի գորի գորի։ Այսքանը շատ անկանխատեսելի ընթացներ է ունենում, այնքան անկանխատեսելի, որ նույնիսկ շարժման անմիջական մասնակիցների համար էլ այդքան անկանխատեսելի չի վաղը, թե մյուս օր ինչ չլինելու։ Իսկ Հացադուլը ճիշտ էր, թե ոչ, դա պարոն Ռաֆիովանիսյանի որոշելիքն է, և եթե իր համար ճիշտ է, ուրեմն մենք բոլորս ընդունում ենք, որ դա ճիշտ կարելի ամեն դեպքում։ Երկու ճանապարհ եմ տեսնում, կամ իշխանությունը գնում է զիջումների և զիջում է իշխանությունը, կամ տեղում Ռաֆիովանիսյանի գլխավորությամբ ձևավորվում է այլընտրանքային կառավարություն, լի նախագահի ինստիտուտների և մնացած բոլոր կառույցներով։ Եթե պետությունը որոշել են ղեկավարեն մի 40-50 հոգի, հա, իրանք են որոշում ճակատագիրը, դրան համարժեք կամ մոտ 2 միլիոն ժողովուրդ, որ ուրիշ ձև ա ուզում ապրել, և նա իրավասու է ունենա իր նախագահ, իր կառավարությունը, իր խորհրդարանը, իր բոլոր մարմինները, դատարանից սկսած։ Այս քայլերով, որը գնում է պետությունը առաջ, ես տեսնում եմ, որ շատ անորոշ տեղ ենք հայտնվելու, շատ կար ժամանակ հետո, եթե թողենք իհարկե այսպես շարունակվի։ Պահանջը նույնն է, ես սատարում եմ պարոն Հովանիսյանի պահանջը, որ Սերժ Սարգսյանը, որը չի ընտրվել ժողովրդի կողմից որպես նախագահ, հրաժարական տա, այլ ճիշտ ինքնաբացարք հայտարարի իր երթման արարողությունից։ Ուսանողները նույնպես իրենց ընտրական իրավունքն են պաշտպանում, բայց իրենց պահանջների ցանկը մի քիչ ավելացել է, քանի որ իրենց նկատմամբ կիրառվեց ճնշում, բավականին ոչ կորեկտ արտահայտություններ իրեն թույլ տվեց ռեկտորի օգնականը Երևանի պետական համալսարանի։